Բարևները հայրս, դուք գտնում եք Արմսակի թիմում։ Ժողովուրդ, հեսա արդեն շուտով ձմեռան նոր տարի է, ժողովուրդ ջան։ Անպայման լայքերը դնում ենք և բաժանորդագրվում ենք ալիքին հայրս։ Շուտ հասնենք 1000 բաժանորդ։ Մնացել է, չգիտեմ ինչքան, բայց դեռ հասնում ենք 1000 բաժանորդ։ Հիմա այսօր մեր նպատակը գնալու ենք ժողովուրդ ջան, գյուղացիներին բաժանենք իրենց խոսքերը հայրս։ Մենք այսօրվա վիդեոն մի քիչ կարճ կլինի, բայց նոր տարվա վիդեոն կարող վիդեո լինելու։ Դե ժողովուրդ ջան, տանենք բաժանենք արդեն գյուղացիներին։ Всё։ Հայրս արդեն խոսքեր եկալ է, կես համար եկալ է։ Ուրեմն, բարև գյուղացի։ Բարև Արմսակը TV։ Ոնց ես գյուղացի։ Շուտով արդեն ձմեռ է, գիտես։ Ահա, գիտեմ։ Ժողովուրդ ջան, գիտեք որ մի քանի օրից արդեն ձմեռ է, իրան տալու տալիս է, վերջը ոտանակ է։ Գյուղացի, անպայման կսովորես, որ նոր տարվան ասես։ Ահա, եղավ, կսովորեմ։ Լավ է, որ կսովորես։ Գնանք մեր տները։ Այստեղ չէ, հա։ Ոնց է գնացել։ Այսպես գյուղացի կա, այսպես չէ, չկա։ Այս ոնց կհայտարարեմ, որ կարա սովորեն իրենց բանաստեղծությունները։ Դա, в общем, մարեք հեսա հենենք ստե, մատը։ Ստե մատը դնենք։ Հայք սենց անենք, էս սևը գյուղապետինն է հայր։ Արագ բաժանենք հայր։ Էս ստեղ։ Հելանք։ Արագ բաժանենք, շրջան, մի քանի օրից արդեն այստեղ մարդ չկա, արդեն թայգում ենք։ Всё, հայրս, սա բաժանեցինք, պրձանք հայր ջան։ Ուրեմն լայքեր դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին հայրս։ Սա բաժանեցինք գյուղացիներին, գյուղապետին հայրս։ Շուտով զոնա գալու հայր ջանը, շուտով զոնա գալու հայր։ Շուտով, շուտով, շուտով զոնա։ Ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք մյուս սերիալ։ Ցտեսություն, շուտով զոնա գալու արա։